Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, թիվ 1-ի անձնակազմն այսօրերին գտնվում է Դիլիջանի միջազգային դպրոցում, որտեղ տեղի է ունենում ներույս Սփյուռքի երիտասարդական ստարտափերի ծրագիրը, որի նախաձեռնողն է Սփյուռքի նախարարությունը։ Եվ առիթն օգտագործելով մենք այսօր ասպային կզրուցենք Սփյուռքի նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Մխիթար Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Պարոն Հայրապետյան, ըստ էության այս նախագիծը, ծրագիրը եզակի է ինչ առումով, որ առաջին անգամ մենք Սփյուռքից ակնկալում ենք նորարարական գաղափարներ, այլ ոչ ֆինանսական միջոցներ։ Կասեք, գաղափարն ուներ, ինչպես առաջացավ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Դեռևս մայիս ամսին, ուրեմն նշանակումից երևի թե 1-2 շաբաթ անց հանդիպում ունեցա Fast եւ Idea հիմնադրամների ղեկավարների հետ, Արմեն Օրուջյանի եւ Ռաֆի Բաղջյանի հետ, քիչ անց նաեւ ուրեմն Impact Hub Երևանի համահիմնադիրների Վահե Քուշքերյանի եւ Սառա Անջարգոլյանի հետ եւ իրենց ներկայացրին մի գաղափար, որը շատ հում վիճակում էր գտնվում իհարկե, եւ իմ գործընկերները ի ուրախություն ինձ միացան եւ մենք միասին միասնական մշակեցինք այն ծրագիրը, այն գաղափարը, որը այսօր արդեն իսկ կյանքի է կոչվել։ Երևի թե 6-7 ամիսներ շարունակ մեր նախապատրաստական աշխատանքների ընթացքում մեզ միացան նաեւ այլ, թե տեղական, լոկալ եւ թե միջազգային կազմակերպություններ։ Սկզբում մենք հայտարարությամբ հանդես եկանք եւ ասացինք, որ այդ ծրագիրը միայն 18-ից 35 տարեկան Սփյուռքի երիտասարդների համար է։ Հանուն արդարության պետք է նշեմ, որ որոշակի բողոքի, այսպես ալիք, դժգոհության ալիք բարձրացավ մեր տեղացի հայաստանաբնակ երիտասարդների շրջանում, որոնք մեզ ասացին, որ ցավոք սրտի նմանօրինակ ծրագրեր իրենց համար չեն իրականացում, չեն կազմակերպվում, եւ մենք արեցինք հնարավոր հետեւությունները, թե պետ եւ Սփյուռքի նախարարությունը չէր կարող նրանց ընդգրկել, բայց մենք գտանք լուծում, եւ բարեբախտաբար Կարիտաս Արմենյան միացավ մեզ, եւ ինքը դրամաշնորհ տրամադրելու է արդեն հայաստանաբնակ, Հայաստանում արդեն իսկ հաստատված կամ ստարտափերի կամ արդեն իսկ գործող բիզնեսների աջակցելու, օժանդակելու համար։ Ծրագիրը հետագայում շարունակություն ունենալու է, ինչպես հասկացա, եթե դուք չլինեք Սփյուռքի նախարար կամ տեղափոխվեք այլ գերատեսչություն եւ այլն, ծրագիրը միևնույնը մնալու է եւ դառնալու է կամ մնալու է այնպիսին, ինչպիսին որ այս պահին է։ Փոփոխություններ կրելով իհարկե։ Շատ է խոսվում այն մասին, որ Սփյուռքի նախարարությունը կարող է լինել կամ չլինել, թեև այդ մասին դեռևս վերջնական որոշում չկա, մենք եւս սպասում ենք որոշման, քննարկումների փուլում ենք, բայց լինելու է մի կառույց, որը միանշանակ լինելու է պատասխանատուն Սփյուռքի այդ քաղաքականության, եւ հետեւաբար այս ծրագիրը ես առավել քան լիահուս եմ, եւ անկախ նրանից կլինեմ օրենսդիրում թե գործադիրում, իմ լավագույնը պիտի անեմ, որ այն ոչ միայն հաջողի, այլև արդեն պիլոտային բնույթից անցնի մշտական ամենամյա ծրագրի։ Շատ լավ, պարոն նախարար, զուգահեռ խոսենք արդեն քաղաքականության մասին, որովհետև դուք արդեն ձեր խոսքում կարծես այդ գիծը տարակ, Սփյուռքի նախարարության ճակատագիրը դեռևս որոշված է թե ոչ։ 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 Իսկ դուք ձեզ ապագայում օրենսդիր մարմին պատկերացնում եք։ Այո, պատկերացնում եմ, եւ օրենսդիրում, եւ գործադիրում, բայց մի բան, որ կուզեմ հատկապես ընդգծել, եթե անգամ ես իմ քաղաքական գործունեությունը շարունակեմ արդեն խորհրդանում օրենսդիր մարմնում, ապա այնուամենայնիվ իմ գործունեության կարևորագույն մի չափաբաժինը նվիրված է լինելու Սփյուռքի այդ աշխատանքներին, ես այլևս ինձ չեմ պատկերացնում Սփյուռքից կտրված, հետևաբար նաև իմ գործունեությունը ուղղակիորեն աղերսներ է ունենալու, եթե լինեմ օրենսդիրում, ապա հիմնական ուշադրությունը բնականաբար սևեռված է լինելու արդեն օրենսդրական
նախաձեռնություններին, օրենսդրական նոր կարգավորումներին, որոնք կնպաստեն այն նույն ներուժի թե օգտագործմանը, թե տարբեր կառույցներում, պետական համակարգում, ուրեմն պետական կառավարման համակարգում առկա բոլոր օրենսդրական խոչընդոտները վերացնելուն եւ այլ։ Պարոն նախարար, դուք 6 ամիս ձեր գործունեության 6 ամիսները ներկայացնելիս նշել եք հետեւյալը. 6 ամիսների ամենօրյա աշխատանքի տպավորությունը հետեւյալն է, որ Սփյուռքի նախարարությունի սկզբանը եղել է սիմվոլիկ։ Դուք շարունակում եք մնալ այս տեսակետի հետ եւ գուցե դրանով պայմանավորված դուք առաջիկայում հայտվեք օրենսդիր մարմնում։ Այն 10-ամյա գործունեությունը, որ ծավալել է Սփյուռքի նախարարությունը, երբ մենք վերելուծում ենք եւ քաղվելիցի սրանք միայն իմ գնահատականները չեն, թողնում են նման նորինակ տպավորություն, այսինքն թե քանի օրենք է գործադիրից գնացել, ավելի կոնկրետ Սփյուռքի նախարարությունից գնացել ազգային ժողով, ինչ օրենսդրական նախաձեռնություններ, ինչպիսի խորքային, հա, արմատային, այսպես ծրագրեր իրականացվել Սփյուռքի ներսում, ինչպիսի մոտեցում է ունեցել Սփյուռքի նախարարությունը քաղաքականության ռազմավարության առումով, ինչ ռազմավարություններ են մշակվել հայրենադարձության համար եւ այսպես շարունակ, երբ մենք հետ հայացք ենք գցում, երբ ես ինքս լինելով արդեն իսկ աշխատանքային բուն պրոցեսի ներսում, երբ ինքս լինելով արդեն գործադիրում տիրապետելով ողջ մանրամասներին եւ կատարված աշխատանքին, այո, հանուն արդարության պիտի ասեմ, որ ես շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ ավելի շատ Սփյուռքի նախարարությունը կրել է իր 10-ամյա գործունեության ընթացքում խորհրդանշական բնույթ, որը թույլ է տվել կառավարությանը կամ իշխանություններին մշտապես Սփյուռքին ներկայացնել, որ դուք ունեք ձեր նախարարությունը, դուք կարևոր եք, հետևաբար նաև դուք ունեք պարտավորություններ պետության առաջ։ Չեմ պնդի, թե ի սկզբանե Սերժ Սարգսյանը եւ իր թիմը նստել եւ որոշել, որ ստեղծեն լոկ խորհրդանշական բնույթ ունեցող մի գերատեսչություն, սակայն պրակտիկ առումով այն դուրս չի եկել իսկապես խորքային խնդիրների լուծման մակարդակի մի գերատեսչության։ Խոսում են նաև կառավարության առաջիկայում ձևավորվելի կառավարության փոփոխությունների մասին, այսինքն մասնավորապես օպտիմալացման գերատեսչությունների։ Ըստ էության շատերն են նշում, որ Սփյուռքի նախարարությունը մտնելու է այդ օպտիմալացման տակ եւ ըստ էության կծվելու է մեկ այլ նախարարության։ Դուք որպես արդեն նախկին նախարար, եթե այդպես լինի, առաջարկելու եք, որ դա լավ տարբերակ է, նաև հաշվի առնելով այս հայտարարությունը, այսինքն դուք կողմ եք լինելու, որպեսզի նախարարությունը կծվի մեկ այլ գերատեսչության։ Երևի թե պաշտպանելու եք այդպես։ Երկու շաբաթ առաջ ես հանդես եկա հայտարարությամբ, նշեցի, որ Սփյուռքի նախարարությունը մի խումբ հայտնի սփյուռքագետների, հայ սփյուռքագետների հետ մշակել է Սփյուռքի հետ նոր քաղաքականության ռազմավարության հայեցակարգ կամ հայեցակարգի նախագիծ, որը այսպես ստեղծում է հարթակ նոր քննարկումների եւ հույս ունի ընդլայնել, հա, մասնակիցների քանակը, սակայն ակնհայտ է, որ այլևս մեզ համար չափազանց կարեւոր է նոր հայեցակարգի մշակումը։ Մենք ունենք դրա սևագիր տարբերակը եւ այն հիմնված է բացառապես այն փիլիսոփայության վրա, որ մենք որդեգրել ենք, այն է ուժեղ Հայաստան, ուժեղ Սփյուռք և ուժեղ Սփյուռք, ուժեղ Հայաստան հայեցակարգի վրա, սկզբունքի վրա, որը ոչ միայն նախ, այսինքն տարբերվում է նախկին միակողմանի հայաստանակենտրոն քաղաքականությունից երկկողմանի փոխշարավետության հարաբերությունների հիման վրա, եւ սրանով է նաեւ պայմանավորված այն մոտեցումը, որ ես ինքս անձնապես ունեմ եւ իմ քաղաքական թիմակիցներին հայտնել եմ, որ ես տեսնում եմ հնարավորություն Սփյուռքի նախարարությունը հզորացնելու, այն դարձնելու սուպերնախարարություն, որովհետեւ տեսականորեն Սփյուռքի նախարարությունը ամենամեծ ռեսուրս ունեցող գերատեսչությունն է, եւ մեկ այլ բան է, երբ դու ունես այդ ռեսուրսը եւ չգիտես ինչպես կարելի այն դրա հետ վարվել, եւ մեկ այլ բան է, երբ դու հստակ պատկերացում ունես, ընդ որում ես պարբերաբար քանիցս նշել եմ, որ ի տարբերություն շատ ու շատ այլ հարևան երկրների մեր ռեսուրսը
անսպար կարող է լինել, եթե որովհետև այն հնարավոր է մշտապես վերարտադրել, հզորացնել։ Հետևաբար այստեղ այս համատեքստում ևս կարևոր է ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո նաև կարող է վերարտադրել այդ ռեսուրսը Սփյուռքի կամ օգնել օժանդակել, որպեսզի այն ոչ միայն չսպարը, այլև լինի մշտական եւ հզորանա։ Այսինքն սա երկկողմանի նաև պատասխանատվության սկզբունքի մասին է խոսում։ Հետևաբար, այո, իմ անձնական մոտեցումը մեկն է, որ եթե Սփյուռքի նախարարությունը պետք է լինի լոկ խորհրդանշական բնույթ կրող գերատեսչություն, մի քիչ կոպիտ է հնչում, բայց Սփյուռքի աչքերին թոս փչելու համար, ապա այն կարող է եւ չլինել։ Պարոն նախարար, դուք ձեր խոսքում նշեցիք, որ ըստ էության թոս փչել կարելի է համարել։ Ձեր գործունեության 6 ամիսների ընթացքում դուք եւս թոս եք փչել Սփյուռքի աչքերին, կարելի է այդպես կարող ձևակերպել։ Հենց առաջին իսկ օրվանից մենք շատ անկեղծ երկխոսություն ունեցել ենք, չէ, երկխոսություն ունեցել ենք Սփյուռքի հետ եւ ասել ենք, որ մենք ունենք իսկապես բազմաթիվ խնդիրներ։ Եվ երբ մենք խոսում ենք օրինակ հայրենադարձության մասին, մենք ստորակետ ենք դնում եւ ասում ենք, բայց գիտեք, որ այսօր մենք այդ մեծ ներգաղթը չենք կարող կազմակերպել, որովհետեւ կան օբյեկտիվ իրողություններ։ Եվ մենք խոսում ենք Սփյուռքում առկա խնդիրների լուծման համար, մենք ասում ենք կներեք, բայց մենք ահա այս լծակները չունենք, այս գործառույթները չունենք, որպեսզի մենք կարողանանք։ Իսկ նախկինում խոստացել են, որ սա ունենք, ունենք, բայց չեն արել, հիմա դուք պարզ ճակատով ասում եք, որ չենք կարողանալ։ Ասել ենք, որ նման օրինակ խնդիրները, գլոբալ խնդիրները, ասենք օրինակ Սփյուռքում ուծացման դեմ պայքարում հաջողելու համար մեզ հարկավոր են ահա այսպիսի բաներ, եւ հետեւաբար մեր երկխոսությունը եղել է անկեղծ, եւ մենք ասել ենք, որ եղած 6-7 ամիսների ընթացքում մենք կանենք լավագույնը մեր հարաբերություններում մեկ քայլ առաջ կատարելու համար, եւ այդ մեկ քայլ առաջը թե ներուժ ծրագիրն է պրակտիկ առումով, բայց լոկ որպես մեկ ծրագիր, բայց հիմնական մեկ քայլ առաջը եւ այն էլ շատ մեծ քայլ, դա իհարկե հենց այն նոր հայացակարգն է, որ մենք ներկայացրել ենք հանրության, գիտական շրջանակների եւ մեր Սփյուռքի հայրենակիցների դատին, որովհետեւ եթե մենք որթեգրում ենք այն քաղաքականությունը, որը պատկերված է հենց այդ ուրեմն փաստաթղթի մեջ, ապա սա իհարկե երկարաժամկետ կտրվածքով, բայց անշուշտ տալու է իր արդյունքը։ Եվ ուրախությամբ նաև այս համատեքստում պետք է նշեմ, որ իմ քաղաքական թիմի հետ միասին մենք կարողացանք այդ հայացակարգը ներգրավել իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում, այսինքն մեր կարող ենք ասել, որ խնդիրը այս իմաստով քաղաքական կամքի առումով լուծված է։ Մենք առաջիկա 5 տարիներին պետական կառավարումն իրականացնելիս առաջնորդվելու ենք մեր ներկայացրած փաստաթղթով, ծրագրով, որտեղ կարող եմ համարձակվել պնդել, որ Սփյուռքի հատվածը ուժեղագույնն է ի տարբերություն մյուս բոլոր քաղաքական ուժերի ներկայացրած Սփյուռքի այդ քաղաքականության փաստաթղթի, եւ կրկնում եմ, հիմնականում 6-7 ամիսների ընթացքում թե մեր հռետորաբանության, թե մեր իրականացրած աշխատանքի տրամաբանական զետեղումը գտել է այդ փաստաթղթի մեջ։ Պարոն Հայրապետյան, անդրադառն կադրային փոփոխությունների եւ առասարակ իշխանության կադրային քաղաքականությունը, որը բավական տևական ժամանակ քննադատվում է, ըստ էության հայտնի է, որ իմ քայլը դաշինքը 7-րդ գումարման ազգային ժողովում ունենալու է 88 մանդատ, եւ թեպետ դեռևս հստակ չէ ովքեր են լինելու, բայց նախկին ցուցակից կարելի է արդեն պատկերացում կազմել։ Ձեզ գոհացնում է այդ կազմը, որով իմ քայլը ներկայանալու է խորհրդարանում։ Միանշանակ։ Չկան անուններ, որոնց դեմ եք եղել կամ դեմ եք։ Քննարկումներ անշուշտ եղել են անուններ, որոնք համվել են, եւ ինքս էլ այս փուլում փորձում նաեւ չլինել շատ իդեալիստ, հասկանալով շատ ու շատ իրողություններ, սակայն ընդհանուր առմամբ բնականաբար շատ լավատեսական եմ տրամադրված ուրեմն կապված մեր օրենսդիրների, այն մարդկանց, ովքեր բազմաթիվ պրոֆեսիոնալներ են լինելու, բայց ասում եմ, որ շատերն էլ բավական ոչ փորձառու են, պրոֆեսիոնալ չեն, գուցե օրենսդիր դաշտում, դրա մասին ինչ կասես։ Դե դուք այդ հարցը ուղղում եք մի մարդուով մասնագիտությամբ սփյուռքագետ չէր և նշանակվեց Սփյուռքի նախարար, իմ պատասխանը մեկն է, ինչպես 7 ամիս առաջ նշեցի, որ այո, քաղաքական սերնդափոխություն է տեղի ունենում,
Այո, կան շատ ու շատ պաշտոնյաներ, ովքեր ուրեմն չունեն փորձ, մասնագիտական փորձ տվյալ ոլորտում, բայց ամենօրյա, ասեմ ավելին 14 ժամյա նվիրված քրտնաջան աշխատանքի շնորհիվ նաև բաց լինելու, լսելու քննադատություններ, դատողություններ, դիտողություններ, առաջարկներ, կարծիքներ, հետևաբար շատ կարճ ժամկետում հնարավոր է ձեռք բերել փորձ, այս իմաստով ևս լավատեսական է։ Սակայն այնուամենայնիվ, ուրեմն ցուցակին կրկին վերադառնալով, պետք է ասեմ, որ ոչ թե բոլորն են, որ երիտասարդներ են եւ չունեն փորձ օրենսդիր գործունեության, դրա հետ մեկտեղ կան նաեւ շատ ու շատ փորձառու ուրեմն գործիչներ եւ կրկնում եմ, եթե կա ցանկություն, նվիրվածություն, կամք եւ պատասխանատվության բարձր զգացում, ապա ամիսների ընթացքում հնարավոր է, անշուշտ հնարավոր է ուրեմն լրացնել այդ բացը։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ ոչ փորձառուները կարող են մի քանի ամիսների ընթացքում դառնալ փորձառուներ, բայց ըստ էության այսպիսի մի տեսակետ կատարածվող, որ ազգային ժողովը եւ առասարակ կառավարությունը կհարթակ չեն ոչ փորձառուների համար, եւ մենք այնպիսի իրավիճակում չենք գտնվում, որտեղ կարելի է ինչ-որ բան զրոյից փորձել ցախողվելու հետևանքներով։ Սրա մասին ինչ կասեք։ Տեսեք, իմ քայլը դաշինքը ստացել է 70-ից ավելի, 70%-ից ավելի վստահության քվե, եւ իսկ զբանը հրապարակված է եղել ցանկը, հա, տեխնացուների ցանկը։ Հետևաբար նաև թույլ տվեք ասել, որ հանրությունը, եթե այսպես շատ վերապահումներ ունենար այդ անունների նկատմամբ, կարծում եմ, որ ամեն դեպքում հետ հեղափոխական անգամ էйֆորիան չեր օգնի մեզ նմանատիպ, ուրեմն, բարձր վստահության քվե ստանալ հանրության կողմից։ Պարոն նախարար, դուք ձեր ընտրատարածքում ավելի քիչ ձայներ եք հավաքել, քան ձեր թիմակիցներից ոմանք։ Ինչու՞։ Նախ ասեմ, որ ես միայն շաբաթ, մեկ շաբաթ եւ մեկ կիրակի օր կարողացա, թեպետ եւ ի սկզբանե հայտարել էի, որ գնում եմ արձակուրդի, եւ գնացի արձակուրդի դե յուրե, բայց փաստացի չկարողացա մասնակցել եւ արձակուրդային օրերը օգտագործել քարոզարշավի համար, որովհետեւ, ինչպես գիտեք, ներուժ ծրագրի նախապատրաստական աշխատանքների թեժ փուլը նաեւ համընկավ, եւ իմ թիմը ամեն դեպքում ուներ ինձնից աջակցության, խրախուսանքի, օժանդակության ու ուղակի մասնակցության կարիք, եւ չկարողացա ուղակի ֆիզիկապես մասնակցել քարոզարշավին։ Հետևաբար, եթե ես ամփոփեմ ասածս, իմ կարծիքով եւ մեն նաեւ ստացած տպավորություններից կարող եմ ասել, որ շատ ու շատ մեր քաղաքացիներ ուղղակի չգիտեին, որ ես ինքս առաջադրվել, այսինքն մեր գնահատմամբ մենք չէին կարողացել ապահովել այն իրազեկումը ամբողջությամբ, որ մեր քաղաքացիները նաև տեղեկացված լինեին, որ ես առաջադրվել եմ, այսինքն նման խնդիր ունեցել ենք։ Հետևաբար ենթադրում եմ, որ ձայների եւ բացի այդ չի բացառվում, որ ուղղակի մեր մյուս թիմակիցները ավելի շատ ձայներ են ստացել, որտեղ ավելի մեծ վստահություն են վայելում հանրության շրջանում, սա եւս պետք չի բացառել։ Առադառնանք վերջին շրջանում ամուլում շատ գրվողային լուրերին, որ պայքար է գնում ԱԺ հանձնաժողովների նախագահների պաշտոնի համար, եւ հիմնականում շեշտում են, որ պայքար գնում է նախկին գործադիրների միջև։ Դուք այդ պայքարում կա՞ք։ Ով ոչ, անկեղծ ասած, առաջին անգամ եմ լսում։ Ձեզ չեք պատկերացնում ես որևէ հանձնաժողովի ղեկավար։ Ես հիմա ուղղակի զերծ կմնամ նման մեկնաբանությունից, իհարկե պատկերացնում եմ, բայց նախ պայքարի մասով առաջին անգամ եմ լսում, եւ շատ շուտով կհրապարակվի, կարծում եմ պետք է սպասեմ։ Այսինքն դեռ արդեն որոշված է։ Չեմ կարծում, ես համենայն դեպս այդ քննարկումներին ես ինքս չեմ մասնակցում, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունն է քաղաքական որոշումներ կայացնող, ես վարչության անդամ չեմ, հետեւաբար ինքս էլ նաեւ սպասում եմ։
Պարոն նախարար, անդադ խոսեցինք խորհրդարանի մասին նոր ձևավորված, բայց ըստ էության խոսեցինք միայն իշխանական թևի մասին։ Խորհրդարանում հայտնված մյուս երկու ուժերի՝ Լուսավոր Հայաստանի և ԲՀԿ-ի մասին և այս փոխհրաձգությունների մասին, եթե տեղյակ եք, ինչպիսի կարծիք ունեք։ Խնդիր չի առաջանում իշխանության համար, որ միահեծանության գաղափարը կա, այսինքն միաբերվեր խորհրդարան է ձևավորվում և ըստ էության չի լինելու ընդդիմադիր ուժ։ Այս մասին ինչ տեսակետ ունեք։ Այո, ես արդեն իսկ անդրադարձել եմ մեկ առիթով և հույս եմ հայտնել, որ այդ ուրեմն վերջին զարգացումները կապված Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների հարաբերությունների համատեքստում որևէ կերպ չի տեղափոխվի խորհրդարանի դահլիճ և որևէ կերպ չի խոչընդոտի օրենսդրի գործունեության, այսինքն աշխատանքը կլինի բացառապես բովանդակային և այդ օրինակ տարաձայնությունները կմնան խորհրդարանի շենքից դուրս։ Ես լիահույս եմ, որ ուրեմն խնդիրները կհարթվեն և արդեն 7-րդ գումարման ազգային ժողովում մենք բացառապես կլինենք գործնական ուրեմն տրամադրվածությամբ և շատ պրակտիկ կլինենք և այս համատեքստում անկախ մյուս ուժերի ուրեմն աշխատանքային ոճից ու բնույթից կուզեմ ասել նաև, որ իմ քայլը դաշինքում այդ թվում և ես, եթե ինքս լինեմ օրենսդիրում, մենք մտադիր չենք կառավարությանը հանգիստ տալ և մեր ամենօրյա աշխատանքով փորձելու ենք բարձրացնել նաև կառավարությանը։ Այո, իհարկե։ Այսինքն դուք որպես ռեալ ընդդիմադիր չեք տեսնում։ Ասված մյուս չէ, երբ մենք ցույց ենք տալիս կառավարության բաց թողումները, սխալները, եթե քաղաքագիտության ուրեմն տերմինն եք դուք օգտագործում, այո, չի կարող իմ քայլը լինել ընդդիմություն, որովհետև ոչ քաղաքագիտական տեր։ Այո, բնականաբար մենք լինելու ենք ընդդիմախոսներ, մենք լինելու ենք կառավարության համար նաև զսպող, զգոնություն ապահովող նաև քաղաքական գործիչներ, անկախ նրանից, թե որ թիմում ենք, հետևաբար այս առումով հանրությունը մտահոգվելու առիթ չունի, կրկնում եմ, յուրաքանչյուրս բացի իհարկե թիմ ներկայացնելուց, նաև քաղաքական գործիչներ ենք, որ ովքեր անկաշկանդ են նաև թիմի ներսում բարձրաձայնելու խնդիրները, ի վերջո դա մեր առաքելությունն է, հանրությունը իր վստահության քվեն տվել է օրենսդիրին, ոչ թե լուր նստելու և ուրեմն ունկնդրելու կառավարության գործադիդի մեր թիմակիցների, հա, ելույթներին, այլև բարձրաձայնելու խնդիրները և այդպիսով օգնելու գործադիրին շտկելու և առաջ գնալու։ Այս պահի դրությամբ ռացիոնալ բովանդակային ընդդիմություն տեսնում եք։ Ես տեսնում եմ նման հնարավորություն։ Հնարավորություն։ Անշուշտ։ Ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Թիվ 1-ը զրուցում էր Սփյուռքի նախարարի պաշտոնակատարի հետ։ Առայժմ։